Նախարարը երեք ավելի հանգամանորեն ներկայացրել է, բայց մենք դեպքեր կունենանք, երբ որ նույնիսկ եռապատիկին մոտիկ կլինի։ Եվ սրանով մենք անցում ենք կատարում պրոֆեսիոնալ բանակի, իրականացնում ենք այդ անցումը, եւ այս համատեքստում պիտի ընդգծեմ հատուկ կարևորություն այն բարեփոխումներին, որ մենք իրականացնում ենք ռազմական կրթության ոլորտում, ընդգծելով, որ այն մեր երիտասարդները, ովքեր կընտրեն ռազմական մասնագիտությունը և ավարտելով ռազմաուսումնական հաստատությունը կստանան նշանակում, այդ պահին նրանք կստանան բնակարան, որը կլինի նրանց սեփականությունը և որը ամբողջությամբ կիրառելու, օգտագործելու, նկատելու, օտարելու իրավունք նրանք կստանան ծառայության պայմանագրային ժամկետը ավարտելուց հետո։ Իհարկե, սա երևացող կողմն է և պետք է ընդգծել, որ այո, այդ թվում մեր անվտանգային կարիքները բարելավելու հետ կապված մենք լուրջ խնդիրներ ունենք լուծելու, լրջագույն խնդիրներ ունենք լուծելու, բայց նաև ես պիտի խնդրեմ, որ մենք մեր վերաբերմունքը փոխենք այնքանով, որ բանակին վերաբերվող, այսինքն բանակին չվերաբերող, մեն պետական գաղտնիք համարվող տեղեկությունները կամ պետական գաղտնիության նշանակություն ունեցող տեղեկությունների բացահայտման օգնող տեղեկություններ հնարավորինս քիչ հրապարակենք, բայց կարող ենք ընդգծել, որ բանակի բարեփոխման գործընթացը սկսված է և ամեն ամսվա հետ նոր թափ է ստանալու։ Սոցիալական պաշտպանության ոլորտում ասվել է արդեն 2018 թվականի նկատմամբ բյուջեի աճը 56% է, բայց կարծում եմ նաև, որ մենք պիտի արձանագրենք մի շարք կարևոր զուտ փաստական հանգամանքներ։ Ըստ էության կստացվի, որ առաջկա 2 տարվա ընթացքում մենք 3 անգամ, գուցե 4 անգամ կարող եք նույնիսկ ասել, բարձրացնում ենք կենսաթոշակները, ինչպես մի անգամ մենք դա